2012-ին Քարնան սկսյալ աշխատելու սկսանք եւ մեր առաջին համերգը, այսինքն առաջին մեծ հանդիսությունը եղավ Չպլակայակլար կոմպանիասին մեջ 2013-ին 24 ապրիլին։ Այն օրոսին, որ շատ լավ մենք այս երգը ցույց պիտի տանք, բայց խումբի անունը չունենք տեր։ Մինչև այն օրը քիչիկ ուսումնասիրած էինք, կարգ առաջարկներ գրած էինք իրարու, Արիսին հետ միանալով այն օրը որոշեցինք այս անունը։ Արդեն կար քանի առաջարկներ, այն օրը հաստատված եղավ։ Երբ կմտածեմ, երբ մասնակցած եմ, երբ երգչախումբի անդամ եղած եմ եւ այլն, ասոնց պատասխաններ չունիմ իրականության մեջ մտքիս մեջ, քանի որ հոն ծնած եմ, երգչախումբի երկրորդ սերունդի անդամ եմ, իմ ընտանիքս եւ ընկերներով իր ընկերները ցևավորած են երգչախումբը ասեմ մինչեւ այսօր, այդ պատճառով երգչախումբը ինչպես սկսած է ինձ համար, անիկա շատ չեմ գիտեր, քանի որ երբ մանուկ էի, արդեն երգչախումբը կյանքիս մեջն էր եւ գարձեմ այնադեն շատ մանրամասն դեղյակ չէի ինչ գնեինք մենք ինչ էր բադահածը, քանի որ շատ բնական էր ամեն ինչ ինձ համար, ուրեմն գերթայինք, երգ կերկեինք, զանազան մշակութային ցերնարկներ գլար, անոնց կմասնակցեինք, հյուրեր գուկային, մանավանդ երբ քիչ ավելի մեծա, ուրեմն 10-11 տարեկան անցած էի 90-ական թվականներուն սկիզբներս եմ, շատ ասանք լեցուն ծրագիր ուներ երգչախումբը, միշտ անանք եղած էր, բայց քանի այնադեն ես ավելի անդրադարձած էի քիչ ինչ կբադահի, ուրեմն ինձ համար շատ իսկապես շատ կարևոր դարիներ էր եւ երբ հիմա կմտածեմ, ավելի ալ կանդրադառնամ, որ որքան կարևոր են եղել իսկապես ինձ համար։ Polis ծնա, ոս Beyoğlu թաղամասի մեջ, Beyoğluի մեջ ծնա եւ 7 տարեկանեսի վերալ, 7 կես տարեկանեսի վերալ Beyoğluի Սուրբ Երրորդություն եկեղեցի մեջ շաբիկ կակվիմ, այսինքն թբրություն գնեմ եւ այդ ավանդությունով մեծա երաժշտությունը իմ ծնողքիս մեջ, այսինքն մեր ընտանիքի մեջ միշտ կար, ոչ թե այսինքն պրոֆեսիոնալ լալով, բայց միշտ գսիրվեր հայրիկս ալա, մայրիկս ալա, արդեն հայրիկս ալ Գեսարիո մեջ շաբիկ կակվեղեր իր բադանեգան ժամանակին, անորամար ինքնալ ուզերը որ իր զավակնալ նույն ավանդությունով մեծն է եւ որ ասած այսպես մանուգեի իմ ցերկես փնեց հոստարավ Երաժշտության փոքր դարիքից սկսա, բայց երբ 16 տարեկան էի 1976-ին 60-ից զրոնտ եմ դարիք սա մեջտեղ էր, բայց լավ չէր, ասիգա զոր գիտար սորվիլս պետք է, որովհետև միայն երգելը ինձ համար կարելի է ցավոմը բավարար չէր։ Ես այդ հավատքի մեջն էի, որ բամը սորվիմն է ավելի ուժեղ պիտի լինեմ, ավելի պիտի գրնամ դիրաբեդել արմոնի եւ այլն։ 1976-ին գիտարի թասերու սկսա Ռեյմոնդ Ռաֆայելյան էր վարպետիս անունը։ Իր մե մեուգես դարի չափ գիտարի թասեր արի։
իմ սերունդուս շատ լավ պիտի իշե պետակ նվագախումբ մգազմած էինք Ժիրար Քեչեջյան եւ Հայկ Քեչեջյան, որ Հայկ Քեչեջյանը հիմա ջաշ ռեստորան ակորդեոն դնվակ է կարելի է գրանցնայինքը։ Ասենք նվագախումբ մգազմենք եւ միայն հայերեն երկենք։ Անանք մը եղավ, որ ջամպան ասանք պերավ, որովհետև մենք կալ արդեն քիչ մը այդ cover ըսված բաներով սկսանք իրար ջանչնալ, հետո այս փանալիկ ալբոմի շնորհիվ փորձեցինք թե փանաստեղծություններն աղբյուր առնել, փանաստեղծությունները աղբյուր առնել եւ թե մեր խոսքերը ասել այդ ծևով այսինքն արդեն ջանաբար անոն երգ մոնինք, որ արդու աղբարիգը ընգերակցած էր մեզի, անորբես ջանաբար անանք պերավ այսինքն։ Սայատնովա երգչախումբը 1972 թվականին հիմնված է եւ Բոյաջի քյուրի երիցմանганց եկեղեցու երթեգին դակ հիմնված է եւ խումբը երիտասարդներու կողմէ հիմնված է, որ իրենք մեկտեղվել ուզած են եւ երգը կորձածած են իբրև նպատակ, որ կովկովի գարենան կալ, որ հայ մշակույթը, հայ երգը գարենան, ինչ ասենք, գարենան անոր մասին արտադրություն մնել եւ ապրեցնել ծևով։ Բայց Սայատնովա երգչախումբին համար, ինչպես ասի եկեղեցու երթեգին դակ հիմնված է, ուրեմն քիչմը Երգրի պայմաններու պատճառավալ այդպես հիմնվելու բարդավոր էր երգչախումբը, քիչ մը պատճառան է, բայց Սայատնովա երգչախումբը անշուշտ ունեցած է իր եկեղեցական կողմը, մինչև այսօր գշարունակ է, բայց անոր գողքին իր ժողովրդական կողմը կամ հայ մշակութային կյանքի մասին արտադրություններով ալավելի առաջ եղած է ասեմ երգչախումբի մը տեսակետը եւ գարձեմ այդ տեսակետը քիչ մը գրնա դարբերիլ ուրիշ երգչախումբերը ասենք Ես եկած էինա հոս նորեն ասած էսպես շատ մը ընկերներ ունեի եւ անոնց միջոցով ալ քիչ մը բաներա այսինքն կապվեցա եկեղեցի ինչու որովհետեւ իշտե եկեղեցիեն վերջը կամ թե արարողութենեն վերջը պատարակը լմննալ է հետո եկեղեցվո փագի մեջ բարդեզի մեջ իշտե քնտակ խաղայինք եւ այլն լիսեին հետո կամ թե լիսեին կացած ժամանակ լիսեի ժամանակին ես գամած խորեցա որ ասիգա այսինքն երաժշտությունը կսիրեմ գորալ եկեղեցու մեջ իշտե երկված իշտե աղոտները իշտե դաղերը մեղեթիները եւ այլն արդեն ասիգա ինչու ես ասպարեզը լալով չնդրեմ ինձ ամենեն հարմար տեսած թրկական երաժշտության տասական երաժշտության pedagogan երաժշտանոցի մոտ է Իստանբուլ տեխնիկա համալսարան որովհետեւ մեր երաժշտությունը, այսինքն հայ արաքելական եկեղեցու երաժշտությունը միացային երաժշտություն է, այսինքն մոնոֆոնիկ որ գսվի միջազգային անունով, այդ երաժշտանոցն արդեն անոր ուսումը գդար, անոր համար ես այսինքն մի մարսինանը չհորեցա, անոր համար Իստանբուլ տեխնիկա համալսարանը հորեցա Բայց աշխարհը հայկական մյուզիկի մասին, երաժշտության մասին շատ փոփոխություններ գաբրել գոր։ Եվ ինչպես գիտենք, հինեն բոլիսն այդպես է, Իստանբուլն այդպես էր, որ
միայն երգչախումբեր կար, բարախումբեր կար, ֆոլկլորիկ երաժշտություն գնային, պոպուլար, այսինքն մոդեռն նվագարաններով երաժշտություն ունել մեկում միտքը չեր եկած կամ դեղյակ նույնիսկ չէր որ ասանք բամը դա աս շարժումը գրնամսել թե գրնամսել չէ ի վստահ լիբանանահայ Ադիս Արմանտյանը սկսել Թե կարող ես մոռանալ երացի Գդոնչվեց կապսոսած ինձ լասի Երկեր մեզի հասնելու սկսա որ մեկ վագեն, մինակ գիտարով, դուդուկով, թարով չլարը գոր եղեր, այսինքն հայկական երաժշտությունը ուրիշ մոդեռն նվագարաններ ալ գրնագորոլ ուրեմն Եվ 1970-ին արդեն ինքը հոս եկավ։ Շան սինեմա ուստը հիմա չի գար, շան սինեմա չմնաց, շատ թատրոն չմնաց։ Հոն ճիշտ 10 տարեկան է, ես չէի գրծած երթալ, չեմ գիտեր, ընտանիքս, այսինքն չէին գրծած երթալ, բայց խելքս սիրտսոն էր, հագարակ որ 15 վարգյաննոց հերավորության մեջ է շանը, բայց չեր եղած։ Այդիկս վերջը գարելի է մեզի համազելու համար եղբորս և ինձի պլակ դիսկը արավ։ Ատ շարժում եմ վերջը, ըսի որ շատ փոքր եմ, 10-11 տարեկան եմ դեռ, ըսի որ աս երաժշտությունը ունելս պետք է։ Եվ ինչպես քիչ առաջսի, մինչև 1977 եկանք եւ Գյուզել Քեչեջյան եղբայրներու հետ պետակ նվագախումբ կազմեցինք։ Սիրեմ իմ յարո իմ զարո ուրել գնաս քեզ գտիրեմ իմ յարո իմ զարո Ընդհանրապես միասին կսկսենք, միասին կվերջացնենք, բայց գրնանք զանազան բարդականություններ արնել երկուքի մեջտեղը Նախ սկսած էինք Թանյել Վարուժանի մեկ կորզով, հետո շարունակեցինք Սիլվա Գաբուդիկյանով, Գարբիս Ճանջիկյանով, Զահրադով, Ռուփեն Սևագով, Ռուփեն Սևագի բանաստեղծությունը եւ հորինեցինք Երնեք ճուրը, մեր նպատակն էր քիչ մնալ հայ լեզվի անհունությունը երգել Թարերով երկտե կողնակ Միամիտ վդակ Թարերը իթար Թուն մամրոտ ջամփետ կերտասամ Միասին երգելը իսկապես հաջուկ մնե ինձ համար։ Նախ անիգա գրնամսել, ամեն բան եթե մեկ կողմ տնեմ, միայն կովկովիկալ եւ բազմացան երգել սորվիլ, շատ կարևոր բան մնե իսկապես եւ ցանկիս մեջալ մեծ տեղ մը գկրավե։ Անգեզած մենք երջախումբի մեջ այս երկին կով շարունակ ունեցած ենք հայերեն խոսելու վարժությունը ասենք։ Ուրեմն անիգայալ անշուշտ նախ ընտանիք ես, բայց հետոյալ երջախումբով ասենք շաղվված է հայերեն խոսելու վարժությունը ասեմ։ Միշտ փորձած է համերգներ գազմագերբել որոշ վերնակիրներով Միշտ խորակիր մը ունեցած է համերգը եւ սկիզբեն մինչեւ այսօր անան եղած է ասիգա, թերալ այդպես կշարունակվի։
Բայց երջախումբերը քանի որ մինչև այսօր գշարունակեն գոր, բազմացան երջախումբերը, işte Լուսավորիչլա, Վարտանանցլա եւ այլն Սայատնովան ալգարզեմ, անցյալին բես չլանալ, նորենալ։ Իմ փանս անե որ այսինքն խորաս փանս արդեն անանգ է չգործվիր անոնք թյուրին, որովհետեւ ֆորմալ ուսումնական փամունի, ծևմունի։ Այսինքն անցմի եթե երաժշտությունը շրջանավարտ կլա, եթե ցայնանիշ կարտալ գիտեգոր, նոտա կարտալ գիտեգոր եւ այլն, at երաժշտությունը մաս գրնա գազմել, yəni գրնա անիգա ներկայացնել եւ անիգա գրնա երկել, գրնա նվագել, բայց մեր ներկայացուցած բաժինին համար գրնա մսել որ ասիգա պետք է վարպետի եւ աշակերտի հարաբերությունով պետք է անիգարն է եւ մանգութենե սկսիլ պետք է որ անիգա մարսես եւ at ավանդությունը ստանաս տբությունը անանգ է շաբիկ հակվելու ավանդությունը անանգ է այսինքն միայն երաժշտանոց երթալով նոտա սորվելով եւ այլն չեք կրնարնել հանիգսեն հիները işte ագանչıt թողլենա yani kulağın dolsun եւ այլն ագանչıt լենալդ պետք է եւ միշտ կորզին հողանոցը պետք է լաս Եվ օրինակ երջախումբը անշուշտ ինձ համար երկելու վարժությունը սկսած է Սայատնովա մանգանց երջախումբի հետ, որ ինքը գրնանք համարել երկրորդ խումբը Սայատնովա երջախումբինքով եւ մենք բոլորս հոնսորված ենք երկել, մոտ 10 տարի ես եւ իմ դարեգից ընկերներս ասեմ հոն հաջախած ենք եւ Քևորգ Թավիտյանի հետ, Քևորգ Ախբարիգի հետ սորված ենք երկել, որ մեր կյանքի մեջ մեծ տեղ մը գրավի ան Սայատնովա մանգանց երջախումբն, բայց անորքով, քանի որ միշտ դարբեր ցերնարկներով եւ դարբեր բաներով միշտ այդ միջավայրին մեջը եղած ենք, ուրեմն այդ միջավայրը մեզ համար ծբրոց մը եղած է ցևով մը Silda kenzi garot asparaq sikegani asdir segnes uret zabele Խորհուրդս աներ որ եթե բադանիներեն մանուկներեն սկսի հայ երաժշտությունը կամ հայախոսությունը եւ այլն ավելի լավ պիտի լա քանի որ ադոնք պիտի մեզնան եւ ադոնք իրեն զավակներուն այդպես պիտի վարվին 7-8 կամ երկերով մանկությունն է անոնով սայներիզմը հրաբարագազի եւ ինձ համար շատ հաճող բան էր շատ Ձարայեց ադիգա որ մանուկները հայկական երաժշտություն մտիկան իմ կողմից այսինքն այդ շրջանին հիմա ամենամեծած եմ 2022 տարի արդեն 23 տարի ուրեմն է այդ շրջանին բողոդայի վրա գալեի եւ մայրիկներ կողմից կուկար գամբադաններ ինչ լավ կուգի երկովուտ կմեզնան գոր եւ այլն եւ թեր շատ չէ բայց թեր գիմանամ որ Ինչ լավ էր այդ երկերը, հայերեն, այսինքն քեզմով սկսավ։ Անշուշտ որ ինձ գարելի է բոլիսի մեջ ինձ սկսավ, բայց մանկական երջախումբներ կային, շատ կորզերնող բարեկամներ, ընկերներ ունեի, բայց այդ ոճով գրեթե գրնամ ասել առաջինն է։ Tuşetgesi marmarav samhorodi ginare Khanzorge soğu yesem heyvah nare Tuşetge soğu yesem samhorodi ginare Համալիկ ալբոմի արձանագրության ադենը քիչ մասանք միասնապար փորձերով սկսանք, հետո քիչ մեր ծրագիրը հայտնի եղավ, որ երկերով իդ աշխատենք, ինչերը բագաս մնաց, işte
սազեիկեզի գարկման փանաստեղծությունները հորինեցինք, օրինակ երկու փանաստեղծություն կար, որ հորինումը չկար։ Մենք Սարոյին եւ Արիին մեղեդիները կար, որոշ մեղեդիներ ունեին, այդ մեղեդիները գխորեինք, որ ուր պիտի կործազենք եւ այլն։ Գոմիդասի ծոնաձե մեկ համերգը, մյուսը դված է Սայատնովայի 275-ամյակի ծննդյան արդիվ, հետո Թաթուլ Ալթունյանի համերգ մըրած է, Խաչատուր Ավետիսյանի համերգ ըրած է արդեն, հետո վերջին տարիներուն Էրգիր սելով համերգ մը գազմագերբած է, որ Անադոլուի մեջի, Անադոլուի հին հայապնակ քաղաքներու մասին համերգ մնա ասիգա, որ մեծ աշխատանքի կգարոդեր իրականության մեջ եւ բոլոր համերգներն ալասանք է։ Ուրեմն համերգի սկիզբը մեզի համար միշտ ասանք կլա, ինչպես մեր մեծերուն առաջին սերունդին համար ալ միշտ անան եղած է, մեկը խաղապար մը կհղանա, հետո այդ խաղապարին շուրջ գնստին սեղանի մը շուրջ կխոսին, ինչպես կնենք, ինչ կնենք, ինչպես կնենք, հետո բրբդումներ գնեն անոր մասին եւ համերգին խորակիրը կպատրաստեն անշուշտ երկերով միասին եւ անշուշտ վարիչին հետ միասին, ուրեմն իսկապես մեծ աշխատություն մը գա յետևը, այդ պատճառով ալ ինչպես ասի, երբ համերգի մը կպատրաստվիս եւ համերգը կվերջանա, այդ սկացումը եւ այդ երջանկությունը իսկապես մեծ բան մնե եւ գարձեմ այդ տեսակ երջանկությունը միայն երջախումբով եւ այս երկով գաբրինք բոլորսալ, ուրեմն մեզի համար ասանգալ իմաստ ունի։ Այս ավանդությունը քալեցնելու շարունակցնելու համար նոր աշխատություններ կան։ Işte գիտենք որ մենք անոնք Գարկմի երջախումբեր իրենց մանգանց երջախումբեր ունին եւ մեծ չանկով այս աշխատությունները գնեն որ եկեղեցին վաղը մյուսօր իր թբիրները ունենա, իր սպասարկողները, իր ծառայողները ունենա եւ Հավիդյանը Սավիդյանից ապրի 1987-ին կամ 8-ին քնալը Միմոզա ջաշարան գա, բոլորին ծանոթ։ Առաջարկ մը եկավ, որ քեզի կփնտրենք, որ քեզի գուզենք, որ անոնոց շատ կիմանանք, որ գուզենք, որ հոս նվակես եւ այլն եւ այլն։ Ուսի հա գուկան շատ ուրախալի էր, ասիկա, որովհետեւ ըսի կոնե հայկական մտնոլորտի մեջ մտնամ։ Քնալը գլզիս գետրոն դերմն է, այսինքն աշխարհին ամեն կողմն հայեր գուկան։ Կամ ամբողջ բոլիսի բոլոր շրջանակներն գուկան։ Համ գետրոնն է, ինչ լավ ասի, օ ճիշտ ուզածս է, ասիկա։ Եվ 1987 կամ 88 թվականին է այդ ռեստորանը սկսա աշխատել ամառները։ Կյանքս գնաց վերքերը մնաց սիրում եմ քեզ մայրի Այս անգամ քանի որ ասի հայերեն մեջն եմ Ուդար լեզվով երկեր գերքեմ, բայց մեջերին քիչ մը հայրեն երկեր ալցնամ։ Քանի որ սրտիս մեջ այդ մտածումը կար, atre Նիբոսան աշխատած տարիներուս քանի մատ ասանք սկսա հայրեն երկեր տունել հետսեդե ավելցնելով նայեցա ժողովուրդը սիրեց։ Այս քնալին հայորդի երկեր Փամը երևակայեցեք, որ ռեստորանը Զովապին եզերքն է, շատերն իդ գիտեք, ռեստորանի մեջը ավելի քիչ մարդ կա, քան թե թուրսը տիդողները, ինչ կլա որ այսինքն։ Ինչ եք դες լավ քալեց, ուր կգա ասկնամ որ աս լավ քալերը, անցերոսներուն վրա հայրեն
Բանջելոս կսան։ Ո արշոր երկն երկազերատ երկդարձյալ, işte հայրոթիկ, işte ինչ կգամ, ծաղիկներ, ովթու գեղեցիկ, այն օրը ինչ կարն է։ Ասի լավ, ահիգա սիրեցին։ Ախուրեսուր դու իմ մայրի Շատ հետաքրքրական է, երբ որ մենք 2014-ին Հայաստան կացինք, ասենք Հալովինի գիշերմը գար, որ մենք բարձրապես հոն մեր երաժշտությամբ մասնակցեցանք։ Անիկա փանչեր, այսինքն մենք ոմանք ենք, ինչ խոսքերով գերքենք, անիկա կարևոր չէ։ Այդ գիշերը շատ աջելի էր ինձ համար, որովհետև ընդհանրապես ասենք մեծ խորակիրներու բարդականությունը առնել ավելի դժվար գուկագոր երբեմն։ Հանկիստ ձևով այդ գիշերը երգեցինք, բարեցինք, հաջելի էր։ Ութսունհինգին, որ երջախումբի համարալ միշտ ասանք բատմվող համերգներն մեկն է, որ մենք դժբախտաբար չենք գիտեր, Գոմիդասի համերգը գազմագերբվի, 50-ամյակի Գոմիդասի մահվան 50-ամյակին արդիվ, եւ անոր այդ կսկսի նախ խորակիրներով համերգները, նախ անիգա գնամս էլ կարծեմ, հետո քանի մը ասանք արդասահմանի ուխտակնացություններ գա այս պատմության մեջ, ուրեմն ոչ միայն համերգ, երջախումբը միայն համերգ քնելու համար չէր ցար, որովհետև ինչպես միշտ կբատմեմ, երջախումբի միակ նպատակը երգել չէ, անշուշտ ամենամեծ նպատակներն մեկն է, բայց ասիգա քիչ մը գործածը իբրև արարգա հայ մշակույթի ցերնարգություններ գազմագերբելու համար։ Ուրեմն երջախումբը մինչև այսօր չեմ գիտեր քանի, բայց շատ մեծ թիվով համերգներ գազմագերբած է, ուրիշներու համերգներ գազմագերբած է, ուխտակնացություններ ըրած է, փանախոսություններ գազմագերբած է, քիշերներ գազմագերբած է, որ ցոնված զանազան փանաստեղծներու, քրակետներու կամ հայ հայտնի թեմքերու եւ այլն։ Ուրեմն միշտ գրնամսել, որ ասանք միշտ միութենական աշխատություն մդարած է երջախումբը իրականության մեջ եւ ասոնց մե քանի մահադը գրնանք համարել օրինակ գրեդեի ուխտակնացություն մը գա գրեդեի հայկական եկեղեցի մեջ բադարակը գազմագերբված է եւ մեծ թիվով երջախումբի անդամներ եւ համագիրներ ասեմ երջախումբը միշտ անանք կջամփորտեր իր անդամները եւ քովը համագիրները ուրեմն երբեք քիչ թիվով չէինք ջամփորտեր ասալ գազմագերբություն լալով անշուշտ շատ թյուրին փամը չէր բայց այն ադեն գնեն եղել ցևովը եւ իսկապես շատ մեծ հաջողություն է անիգայալ Թարցիալ Հայաստանի համերգը գա, որ քարտեշ թուրքերի հետ միասին գազմագերբած ենք, անիգայալ ասենք հրանտ դինքի ուխտը իրականացնելու ծրագիր մներ եւ անիգայալ շատ մեծ գազմագերբություն մներ, մեկ հատ Երևան, մեկ հատ Վանացոր համերգներ ըրած ենք, գարձեմ գրնանք ասել, որ մերալ առաջին աշխատություններն է որ մենք ալ երկրորդ սերունդը լալով մեջն էինք այս կորձերուն եւ մենք ալ գազմագերբության մեջ էինք ցևորն մեր մեծերին Վանտակը մենք հրանտ աղբարիգին համար հորինազեինք միասնապար Խոսքերն ես գրազեի, մեկ հատմունալ մրցումի մասնակցեցանք Մոսկվայի մեջ, անանք հիշադակ մնա ունինք 2014 թվականին,
ասենք համահայկական մրցումներ Ես էջմիածինալ եղա, անտիլիասալ եղա, այսինքն, և պոլորատորներուն կացի, անտիլիասալ եղա և Երուսաղեմալ եղա, հիմա պաներթակն է, անիգա գսկացվի գոր, եթե Հայաստան երթակ, չէ որ նախկին սովետական ավանդություն մուգա, և բոլիսեն քիչմը դարբեր է, այսինքն լսեկն է, անիգա հայտնի գլագոր։ Իսկ հիմա, եթե միջին արևերք երթալոլանք, Երուսաղեմ երթանքն է, հոն գարկմը, այսինքն աղոտները ավելի բոլիսի նման է, որովհետև գարկմը նոթաների և այլն հոստեղեն հոնքացած է և այլն, կամ թե հոստեղեն գարկմ անցեր նախկին ժարանքավորացաներ և այլն կացած են ժամանագին միշտ եղած է գարզեմ թե, բայց ամենեն շատ հոստեղեն ուսումարնելու համար հոն երթված ժամանակը 1970-ներն է եղեր գարզեմ, այդ ժամանագին անանք պամ մգա եղեր, այսինքն հոնալ բետկություն և հոստեղենալ անանք պապակ մգա եղեր։ Բայց այս շրջանին չեմ գիտեր ինչու ինտերնետ չկա, բան չկա, իմացրան ինձ արտասահմանեն և առաջին հրավերս ստացա արտասահմանեն 1990 թվականին Մոնրեալ բորսայի միությունեն։ Աս զարմանալի է, աս անեկդոտը շատ կբատմեմ, բայց իսկապես զարմանալի է, որովհետև պամ ինձի իմանալու համար արիթմը չունի։ Անպայման գսեմ որ քնալն նվակած ադենս եկան արտասահմանեն և այլն, հոն մտիգրին ոստը դղամը կեշ չեր կերգոր հայրեն և այլն գան չենք, ասան գզկսավ աս գործը։ Ռեկլամի կորձի է սպաղով մեկ պարեգամ մունն է եսեմ, որ բողամ տուն 32 դարի, ինչպես երտաս արտասահման գար, այսինքն, ով գզրավ եկոր, ինչպես կլլագոր այսինքն, ալբիմը չունիմ, իսկապես, օրինավոր ալբիմը չունիմ, կոնսերտ գուտա, ադոր արսանակությունները կասետի կկաշեի և բայց կորդի զարայեր է, ամեն տում մդաձեր ադիգա, գայլիետուն ամադիկ նազիր։ Գայք էչմը չունիս, ինտերնետի հետ կորս չունիս, թերան անգեմ այսինքն, մեդյան ամենեն կեշ կորդազողն եմ, սոսիալ մեդյան ամենեն կեշ կորդազող երկիչն եմ այսինքն։ Չեմ գիտեմ, ասո բադասխանը չիգա, որ ինձի Մոնրեալ են, Զվիցերիա են, Բելջիկա են, Ավստրալիա են, Ամերիկա են, Ֆրանսիա են, ով իմացավ և գանչես, ասոր բադասխանը թեր չեմ գիտեր, որ ծևավ մը եղավ, ինչպես եղավ, չեմ գիտեր, որ եղավ։ Որ հասնեմ քեզ մուրասից արարա Անգեզատ Այդոթարցիալ մեծ պանալիքի շնորհիվ մեծ թուր մըրինք Հայաստանի մեջ, վերջը Բերլին կացինք, երկու անգամներ և վերջինը Գոմիդասի մեր ձրակիրով էր, Անադոլու կուլտուր և Գորքի թատրոնի միասնապար սարկած և գարձամ կալան մյուզիկն ալ մասնակցած էր այո, այս գազմագերբության։ Այն ադենն ալ ոմանքի ոջը սիրած էին ունգընթիրները, անիգա գրնամսել, հետաքրքրություն ցույց տված էին այսինքն։ Մանավանդ Բերլինի համերգին 2019 չէ, Գոմիդաս 150 տարեկան, այո, այնադեն արիթ ունեցանք արա աղբարիգին էդալ միասնապար երկմը երկել, բավական հաճելի էր։
Անշուշտ է հոստեղը Օսմանյան փարով բիդսեմ ասիգա փայի թախտլալուն համար բոլիսը միաժամանակ մշակութային ալ մայրաքաղաքներ, yani թե 1000 տարի բյուզանդացիներուն մայրաքաղաքներ, վերջի 600 տարի օսմանյանցիներուն մայրաքաղաքներ, աշխարհի վրա ամենայն երկար մայրաքաղաքություն ըրած քաղաքն է բոլիսը։ Անոր համար ասիգա ինչ կնշանակե բոլոր az հողերուն դիրաբեդող ազգերուն այսինքն արվեստական քանցը հոս հավաքված է։ Գետրոնական սանուցմիության մեջ երգչախումբը քարդեշ թուրքիների համար համերգ մը գազմագերբած է, իրենք հոն փեմ բարձրացած են եւ այդ օրվանը սկսյալ մենք զանազան արիցներով միասին եղած ենք, միասին կորձեր ըրած ենք, բայց անշուշտ ասոնցում ամենեն մեծը Հայաստանի համերգն է, բայց Հայաստանի համերգն առաջալ Հարբիեի Աչիկավա թատրոնի մեջ համերգ մը գազմագերբած ենք նորեն միասին, հոն Ռուհիսուի երգչախումբն ալ գար, ուրեմն 3 խումբ միասին գազմագերբած են այս համերգը։ Անորամար գրնամսել, որ գարձեմ այս ընկերությունը մինչև քարդեշ թուրքիների առաջին օրերուն կհասնի երգչախումբի համար։ Եվ մինչև այսօրալ, թե որ մայո այսօր միասին փամը հիմա ակտիվ փամը չեն կներ իրենց հետ, բայց միշտ փամը բադահի անոնք մեզի փամը գահարցնեն, կամ մենք իրենց մե խաղապար մը գանենք, մեզ մե հայերեն երկերու մասին խաղապարներ գանեն եւ այլն, որովհետեւ երգչախումբը այս տեսակետեալ կարևոր թերմ ունի իրականության մեջ հայկական հայ մշակութային կյանքի մեջ, բոլսահայ մշակութային կյանքի մեջ, քանի որ միշտ արխիվային աշխատանք մնալ դարած է, մանավանդ երկերու, նոթաներու արխիվներու տեսակետ է, եւ այսինքն մեզ մե բահանչողներուն երգչախումբ մը գրնալալ ասիգա մեներքիչ մը գրնալալ, երաժիշտ մը գրնալալ, միշտ բաց եղած է այս տեսակ ինչսենք այս տեսակ օգնություններու անորամարալ կարևոր է իսկապես ասոնք ունենալ այս նոթաները կամ ովևէ նյութի մասին բրբդում ընելու միշտ բաց եղած է երգչախումբը։ Հին Չիրչանին ես շատ անշուշտ որ 50-ները, 40-ները չեմ գիտեր, բայց հին Չիրչանին 70-ները գրնամսել հայկական երաժշտությունով զբաղիլ կամ հետաքրքրվել ավելի լայն շրջանագիմը գբատկաներ, այսինքն հիմա ավելի նեղծած է այս շրջանագը։ Իսկ ճիշտ է որ ուսածդ հայկական երաժշտությունը ոմանք համար սա խաղապարը գար որ հայկական երաժշտությունը պետք է որ դուդուկով լա, դհոլով լա, մյուս նվագարաններն այնքան դժվար էր որ երգչախումբները ֆոլկլորով զբաղող ժողովրդական երաժշտությունով զբաղողները ակորդեոնիստ կառնեն, որովհետև ակորդեոնի դասեր կառնեն բոլոր երդասարտները գրեթե։ Արտիագանի անցնիլը քիչ մը խորտ դեսնվեցավ, այսինքն լավ, օքեյ, կբարանք կոր, եկենք կոր, բայց մյուսը ավելի մի լավ է արդյոք եւ այլն, ասանք հարցմանիշաններ կար ժողովրդի մեջ, բայց ավելի հետաքրքիր էին գրնամսել փախտատվամբ հիմակված ժողովրդի համար։ Հետսը դե քիչնագոր եւ այսօր պատճառը քիչմը երկրին երաժշտության ջնշումը այդքան մեծ է որ փոքրամասնությունները գեզմվին գոր, այսինքն ցայնասպիրը փանաս կամ հերադեսիլը փանաս եւ այլն մդի գրած քեզի եղած երաժշտությունը այնքան դարբեր է որ հայրենի նկատմամբ իրենց ուշադրությունին գդարածվի գոր, այսինքն مش وحشي
ושואחשי אדיש Jamanagin işte Saynas Bürankam şatki çıkar, şatki ştunerume çıkar, Heradesil arten çıkar. Mega yerk mı bir yerke, bu türkü yakmak kısen, aniga, Atpanov, terminoloji yok, türkü yakmak. Mekoki pamı bir dabli, at yerkı bir de ise, inkı, bir de horine, yev aniga agançe aganç, bir de imatsvi, küre küh, küre karake küre karak, karake karak, yev polor at hogamasi vara bir de darazvi yev, aniga bir de epi. Yev angeverçe iragan deri pum deri betke kıtna. Ailemiz asiga çılal namar oynak ısenk aysor yerk mi yete meganak yerkelilla kavarimeç arten Herahosov kamte Instagram'a bir evaylan nuyum varganin kanibor bir de pajnen aniga ailemiz asak as folklorik oluşum sürecin verçataze. Termodik gınem standartları yev arti jazz korzları. Anşuş guzem ait repertuar oval yerkel. Haduk zrakirovna. Angezat gısirem, amenaden gısirem rock müzika, indie gırnan kısel. Yev Türkeren oval. Ein besma betke olavor Xosker inzi xosin. Türkeren yerajıştukyan meç Xoskerov şat gısbağvim gırnan kısel. Yev anşuşt amvenaden Zanazan Vocerov hayeren yerajıştukyana zismişti bir de vokevore yev bir de nerçinçe. Miyayn pareri aysinkin yerkin xoskeri pareri hayren ıllalov men kaniga gırnank Antonil gamte gırnak nişana gel hayır aştutyun ıllalov tevoç aniga aysinkin miçaskayin yer aştutyun gıllagord menk miyayn anor hayren parer gıkrenkor hima anşuş komidasin razı asankçe kavarimeç darazvaze bıdıdaze yev ir ahbüren araze. Aysengan araçin peranen imatsaze at yerke yev kidek saynakrat şamanak miş gıbahvidi eğer gamte zarimi dak gamte zarimi ver gelle angüm gınıs değil bu refedev yerkoğu ir panı aysengan ir hank studyonu çavrıvı ıselov yani hangi sevov yerke vıran cinşumu çistana ıselov çiska ıselov mişki bahvı diyeğer vor hangisi yerke vor voyeve popogutumu yevaylın pamıçılla at sevov gıkıreğer hima mekada hase müzik olmayan arten polar kitsas artiyagan sayneren ammendek vor Türkiye işte Fransagan parov aranjman gısen koranor. Yani şat kitsivas kamte mezim mod egats al varjivats ısem sanazan yaganak neren hava kazoma gınen kor yeraştuktu gınen kor yevdaga hayren parmı asiga artık haygagan artiyagan yeraştuktu gıllagor tevoç yani anor badaskanı tezi gıtsikem gor payts anşust asonk nor panelen Çankeren, aşvadutuneren, şat arjek havore, ayspisi nor perspektifner kıtnelo hamar çanktapil, horil gamte nor seruntin hamar panermi ınel, gamte panermi batmelu, kone ir lezun, ir mayreni lezun sirtsinelu hamar,
որ հայրենը չմերնի արևմուտք հայրենը։ Անորոշ ոմանքի նրածը անշուշտ է շատ կարևոր է։ Երբ մենք երգչախումբի մեջ քովի գուքանք եւ փորձ կնենք, ուրեմն ընդհանրապես միշտ փորձով չվերջանար այն օրը, մենք Թաշնագին գլուխը կհավաքվենք եւ միասին մեկը գնվակե կամ այսօր մեր ընկերները Մելիքչյանը, որ երգչախումբին ղեկավարն է հիմա, անիգա փամը գնվակե հինեն մեր մեծերուն համար Մելիք Տայդայի, որ այնադեն ղեկավար էր, ինքը վարիչներ, ինքը գնվակե եւ այլն, ուրեմն միշտ ասանք բնական միջավայր մը կստեղծվի կամ թեր մինչև այսօր, երբ փանի մամարկով քովի գուքանք եւ ասիգա պայման չէ որ շատ բազմություն ըլլանք եւ այլն, եթե քանի մոքի ենք արդեն մանկության ընկերներ կամ քիչ մնալ մեր մեծերը, ջաշի սեղանի մշուրջ նյութը անպայման երկելու գվերածվի ժամանակ մը վերջ։ Այս սեղանի շուրջ մեր երկած երկերը շատ կսիրեմ, որ երգչախումբը ունի ասանք շատ ունի անշուշտ, բայց 10-15 հատ ունի, որ անպայման երկենք եթե քովկովենք։ Մեկ հատը պիտի չգարենամ ասել, բայց աս միջավայրս եմ շատ կսիրեմ քովկովիկալ եւ միասին երկել։ Երգչախումբը ուրեմն մեկ հոգի մոչունի որ բանի մը որոշե, ասալ կարևոր հատկություններ են մեկն է ասելով գմդածեմ երգչախումբի համար, ամեն բան միասին կփորձենք որոշել։ Այս երկրորդ ցեմն լալով կփորձենք այս կազմակերպությունները մենք ունենք, որ միշտ ասիգա գխոսենք, բդուղը ձարին դագը ինգած է թե ոչ, միշտ ասոր վիճապանություննալ գնենք մեր միջև, մեր մեծերուն հետ միասին անշուշտ։ Թուն ինչ որ քեզի կբատկանի ադոր դերը լալուտ պետք է։ Որ քալե ասիգա։ Հաջորդ սերունդին քալե հետս դե ասանք շատ նա այսինքն։ Թուն կուգին դեր եղած բանի դեր չելլաս, ուրիշները գելլան, գվերջանաս, լեզուտ չկործածես, երաժշտությունը չկործածես, ինչ գիտեմ, հավատքդ կամ ավանդություններդ չկործածես, չաբրիս անոնցմով, ասում գպջանան եւ ասիմիլյացիոնս ասպանդենիս ասել, ուրիշ մեկը գլլաս այսինքն։ Արդեն ամեն մարդ գիտե թե ավանդություն ինչսել է։ Yani անշուշտ 150 տարվա փամնալ ավանդություն դարձավ Գոմիդասին ռաձը եւ այլն, բայց ասիկա ասել չէ որ Գոմիդասին առաջվանը բոլորովին պիտի չնչենք եւ չպիտի տեսնենք կամ թե անգյումը պիտի նետենք։ Ընթագարակը մեր ամենն կարևոր գործերը մեկը պետք է լա որ ասիկա այդ ավանդությունը ապրեցնենք որ մեր առաջիկա սերունդներուն ցկենք անիգա մնա եւ ապրի Այս օղամասի վրա բոլոր դարձած երաժշտությունները, հայ երաժշտությունները եւ պատմությունները անշուշտ։ Ես համերգներուս ներկա եղողները գիտեն 20 երկով գելեմ եւ երկը երկե եւ քնաչե։ Գուզեմ որ այդ երկին պատմությունն է պատմեմ։ Էդիրնեան մտնանք եւ Արարատեն ելանք։ Ինչ որ բադահեր է Հայաստան ոչ։ Ինչ որ բադահեր է աս հողերու վրա բադայերը չէ, ինչ որ ելեր է այս հողի վրա երաժշտություն, իբրև երաժշտություն, այդ երաժշտություններով համերգ մսարկել գուզեի, այսինքն Սիվասի հայը ինչ կերկեր, Էլազığի հայը ինչ կերկեր, կամ Սամսոնի հայը ինչ կերկեր, կամ Դիկրանագերդի հայը ինչ կերկեր, այսպես բան ունի, բայց պանդեմիան չափ նեղեց որ ինձի ադոր վրա աշխատեի գորուսի որ ասիկա պիտի դեվե բարթև տուն ուրիշ բան հիմա ծրակրե
Hamer kıttur memme ink zinkit yegur ange verçe gnes. Հիմա անշուշտ համաճարակը քիչ մեզի յետ տարավսենք, քանի որ համերգի մը պատրաստության մեջ էինք, բայց չգրցանք իրականացնել անիկա։ Հիմա այսօր անշուշտ ծրագիրներ ունենք, բայց ասենք հստակ մեկ հատ ծրագիր մուչունենք, բայց ամենեն մեծ բաներն մեկն է, որ 2022-ում Սայաթնովա երգչախումբի 50-ամյակն է, ուրեմն մենք ցևով մը պետք է դոնենք անիկա զանազան դարբեր ցերնակներով։ Անորոմար այսօր անոր աշխատություններն սկսած ենք, որ ինչեր գրնանք քնել, ոչ թե միայն համերգ, ինչպես միշտ անանք եղած է, բայց համերգներու արընթեր ուրիշ ինչեր գրնանք կազմակերպել, ինչ գրնանք քնել երգչախումբի 50-ամյակը դոնելու համար։ Հիմա այսօր այն աշխատություններուն սկսանք կնամսել։ Համաճարակեն առաջ մենք խանդավառ ցևով կորձիկավորումը ըրաձեինք կոմիտասի քանի մը երկերուն գուզենք նախ հարմար ժամանակին անոնք արդացրել այսօրերուս Սարոն Ֆրանսայի մեջ կաբրի Ռուպենը Իզմիր տեղափոխվեցավ մենք այսինքն թերմեր գաբերը շատ հաստատ են ըսածպես հարմար ժամանակին գուզենք արդացել մեր գոմիդասի աշխատությունը